Ցավը տվեց սարերին, սարերը չտարան, ցավը տվեց մարդուն, մարդը տարավ, մորս խոսքերից։ Այսպես բարբառեց լեգենդն ալևոր, երբ անհայտ ոգին աշխարհն արարող, որ Աստված կոչվեց դարեր ու դարեր, ստեղծեց երկինք, արև, ծով ու հող, ստեղծեց համայն տիեզերքը մեր և աշխարհ բերեց բիրտ հողից մարդուն, բաժանեց բոլոր իր բարիքն անհուն, լույսի հրճվանքը տվեց երկնքին, կապույտ ծիծաղը ծովին ծավալեց, ճերմակ ժպիտը սփռեց ձյուներին, վեհության խինդը լեռներին տվեց, դաշտերին տվեց ժպիտը գարնան, դայլայլը տվեց հավք ու հովերին, հողին բերկրանքը տվեց մայրության, սիրո խայտանքը տվեց ամենքին, ու բոլոր վարդերն իր ուրախության շաղ տվեց այսպես նորաստեղծ երկրին, բայց վշտի փուշը իրեն մոտ թողեց ու չէր իմանում ում բաժին հաներ, ով ուներ մի սիրտ այնքան լայն ու մեծ, որ վշտի խայթը անխռով տաներ։ Ու խորեց խորին արարողը մեծ և անտեսորեն երկրում թափառեց, տեսավ ցնցում է սիրտը հավքերի, խենթ համբուրում են գազաններն իրար, ու նրանց տվեց խայթը ցավերի, ցրելով նրանց խինդը խելագար։ Եվ իսկույն աշնան տերևների պես ցավից սգացին հավք ու ծաղիկներ, և կակաչների սիրտը սևացավ, այն օրից իրենց լեզուն կորցրին ու դեռ նետում են կաղկանձով անբառ գազաններն իրենց անեծքը լուսնին։ Եվ գթած նրանց արարողն ասես, նայելով երկրի խրոխտ լեռներին, լեռները, ասաց, հզոր են ու վես, գոռոզ է նրանց կեցվածքն իմ աչքին, թող քիչ խոնարհվեն ու խորեն ինձ պես, ասաց ու վիշտը տվեց լեռներին, և հառաչեցին լեռները ցավից, անեծք ժայթքեցին հրաբուխներով, ցավից լանջերին խոցեր բացվեցին, դարձան անդունդներ ու խորանալով այն սեգ լեռների տանջանքը լացին, և արցունքները գետերի փոխված, իբրև լեռների լեզուն փրփրած, խոցված լեռների անեծքն են լալիս, իսկ գագաթներին ձյունն հավերժացած, սառած արցունքն է, որ ցած չի գալիս։ Գթած լեռներին արարողն ու մեծ, ցավն առավ անհոգ դաշտերին տվեց։ Վերքեր բացվեցին դաշտերի կրծքին և հառաչեցին դաշտերը դարեր, ու դեռ մնում են նրանց վերքերից անապատները որպես սպիներ։ Գթած դաշտերին արարողը մեծ, մռայլ նայելով ծովի ծիծաղին, առավ վշտի շանթն ու ծովը նետեց, ու ծովն անդնդից ելավ կատաղի, մինչև աստղերը ծարս եղավ ցավից, այնպես ծարս եղավ, որ ալիքների մատները կարծես աստղերն հանեցին, որպես երկնքի աչքերը անգութ, որ նույնպես լացին։ Այնպես ծարս եղավ, որ հատակներից քարացած արցունք ավազն երևաց։ Դարեր մոլեգնեց ու հետքը ցավի ալիքների մար կնճիռը մնաց, եղձելով չքնաղ երեսը ծովի։ Ծովին էլ գթած արարողը լուռ, ցավն առավ ծովից, երկնքին տվեց, ամպերով գոռաց երկինքը զարհուր, ցավից անձրևը կարկուտի փոխվեց, անեծք կայծակեց ու լացեց անհույս, ու մնաց լուսինն աչքում երկնքի որպես մի շիթը սառած արցունքի, իսկ հավերժական ցավից հալածված, աստղերն այն օրից ասուբներ դարձած, թռան ու մեռան իրար գրկի մեջ, և դարեր ցավը երկնքում մնաց, ցրեց աստղերի դաշնությունը պերճ։ Ու ցավն առնելով արարողն էլի խորհում էր, ում տար, որ գեթ մի գիշեր անխռով տաներ պարգևն ահալի, որ ավաղ ինքն էլ չէր կարող տանել։ Սոսկաց, թե ցավը կմնա իրեն, ում տար այս անգամ, խորհում էր, նայում, երբ տեսավ մոտիկ հովտում տարօրեն ժպտում էր մարդը վագրի ճանկերում։ Մարդ, որ դեռ վագր էր վայրի քարայրում։ Տեսավ, խաղաղվեց խռովյալ ոգին և ասաց. «Լոկ սա կարող է տանել»։ Ու մարդուն տվեց վիշտը երկրային, և ինքը թեթև սլացավ եթեր։ Եվ ծնվեց մարդու դեռ վայրի սրտին ցավի զգացումն և ահը մահվան։ Եվ մարդն այդուհետ խեթ նայեց վագրին, սրելով աչքը ժանիքի նման։ Այդ ցավն էր մարդու աչքերը բացեց, և մերկ ուղեղը զգեցած ահով, զգաց, որ մահն է վիշտն ամենամեծ, և կռվի ելավ մահվան դեմ մահով, գերեզմանի դեմ դնելով մանգան, ոսկի օրոցքը իր հույսն օրորեց, իր մահը դարձրեց գոյի հոլովում։ Ու սերնդաշար ապրեց վերստին, տանելով դժնի վիշտը մոր մահվան, դիմացավ որդոց անհետ կորստին, տարավ դառնանուշ տանջանքը սիրո, տոկաց բնութեան խոլ աղէտներին ու լցուած կեանքի ծարաւուտ սիրով դիմացաւ այրող վէրքերի ցաւին։ Բայց իր թոյնի հետ վիշտն էլ մեղր ունի, եւ առագաստը բացեց մտածման, վիշտը՝ մեծ դայակն իր մանուկ մտքի, վիշտը, որ դարձաւ յոյսի օթեւան, ու երբ նորախոհ մարդը մի վայրկեան առաջին վշտերն յոյսի մէջ խեղդեց, ոգին հիացքով յայտնուեց անձայն, գոյութեան կռուի ցաւերն էլ տուեց։ Բայց մարդը կրակ պոկեց ժայռերից, լոյսի ծնունդով ցաւերը մեռցրեց, ու կենաց պտուղն հանապազօրեայ իր տառապանքի անտառում գտաւ, ու ոգորանքով յաղթեց այն վշտին, որից խօլական Մամոնդը կորաւ։ Եւ դարեր ծխաց սիրտը մարդկային, լցրեց տիեզերքն իր վշտի ծխով, բայց չկորցրեց իր յոյսն աստղային, եւ իմաստութեամբ իր նորաբողբոջ դարեր գուպարեց իր նմանի դէմ, որ լուծ էր դարձել իր բիւր ուսերին, մարդը մարդուն գայլ, որգորով դժխեմ։ Բայց անագորոյն ոգին նորից նոր մարդու մէջ քամեց գետերով պղտոր իր տիեզերքի ցաւերը բոլոր, եւ հրամայեց ապա մայր հողին, որ մարդու առջեւ բարիք չփռէ, եւ անապատի փոխուեց տխրագին, մարդու աչքի դէմ դաշտը զմրուխտէ։ Այնպէս տոչորուեց հողն աշխարհքի, որ անապատում օձն էլ իր ձագի աչքի արցունքը ծարաւից խմեց։ Բայց ինչքան շատ է մարդն իմաստնանում, իր ցաւերն այնքան հեշտ է դարմանում, ու մարդը խորհեց, եւ մառ դաշտերից փախած գետերը ձորերից հանեց, եւ անապատուած դաշտերում սփռեց, եւ գինի քամեց դաժան դաշտերից, եւ մեղրագետեր քրտնքով քամեց, եւ դժնատեսիլ հոգսերով ելաւ, պեղեց ծովերը, լեռները պեղեց, Աստծո թաքցրած գանձերը գտաւ ու մտքի ձեռքը աստղերին մեկնեց, եւ լուսնի վրա մահեր նշմարեց, եւ կեանք նշմարեց աստղերի վրա, եւ մահուանահից իմաստնանալով գտաւ հիւլէի հոլովումն անմահ, շարժմունքն անընդմէջ ու դարեր խորհեց, զգաց, որ երկու անգամ չի կարող անցնել նոյն ջերով նոյն գետի անցնող, զգաց, որ մահը եւ կայ եւ չկայ, որ նիւթն ինքնագոյ, շարժւում ինքնիրեն, մեռնում եւ հրաշք ծնւում է նորէն, որ ոչ թէ Աստուած ստեղծեց մարդուն, այլ մարդն իրահից ստեղծեց Աստծուն, դարերի մթնում իր խարխափանքի, նիւթին անգիտակ նա երկնեց ոգի, եւ կոյր խնկարկեց պատրանքն իր ունայն։ Մարդը, որ ծնուեց ծովափնեայ տիղմից ու դարձաւ միակ խոհը բնութեան, կռահեց, որ հողն է աճիւնն արեւի, եւ եղել է, կայ անստեղծելի ու անեղծելի, ու դարեր խորհեց, եւ իմաստութեամբ իր լուսաբողբոջ, իր արցունքի պէս սրբելով ընկճեց իր ցաւերի հետ ցաւերն ընկերոջ, եւ կործանելով իր մէջ գազանին, նա իր մէջ զգաց երազներ վսեմ, լոյսը դարձնելով իր սպեղանին, անցաւ ցաւերի ճամբէքը դժխեմ, նոյն ծաղկից թէ թոյն թէ մեղր քամեց, եւ Աստծուց հզօր ինքն էլ արարեց չեղած հրաշքներ աշխարհի վրա, իր արարչութեան խնդութեամբ խեղդեց մարդը բիւր դարեր, բիւր ցաւերն իրա, մարեց կրակով իր ստեղծագործ ցաւերի ծովը իր մի բուռ սրտում, եւ տիեզերքում լոկ մարդը անեղծ, վշտին յաղթելով դարձաւ իմաստուն։ Այդ աշխատանքն էր, որ ինչպէս դարբին, կռեց ու կոփեց հոգսերի սալին, պիղծ անբանից մարդ ու մարդուց Աստուած, գազանի ճանկից մինչ աստղերն հասած։ Եւ վերջին անգամ ոգին յայտնուեց. «Դու, – ասաց մարդուն, – վշտին յաղթեցիր, ժառանգիր ահա տիեզերքն իմ մեծ, քո մտքի թագով իր արքան դարձիր։ Վշտին յաղթողը իշխանն է խինդի, իշխիր գաղտնալից տիեզերքն համայն, ինքդ ստեղծիր հողը դրախտի, եւ սնիր, որ յար վայելես նրան, որ գարուններդ գան ու չգնան, իշխիր ծովերի մռայլ յատակում, իշխիր ինքդ քեզ ու վագրին իշխիր, իշխիր դու երկրում, իշխիր երկնքում, մրջիւնից մինչեւ աստղերին իշխիր, որ վշտիդ գետերն էլ չծովանան, եւ ինչ որ քո դէմ գաղտնիք թողեցի, պեղիր տիեզերքն, յայտնութիւն դարձրու, դու հրաշքներից հրաշքն իմաստուն, թող վիշտ ու խինդդ անբաժան լինեն, ինչպէս կակաչի կարմիրն ու սեւը, եւ թող յաւիտեան ախոյեան բախուեն վիշտն ու խինդը քո, քո մահն ու սէրը, եւ թող յոյսերս քեզ ապաւինեն, եւ թէ արտասուես, թող քո արցունքից գոհար խաղողի ողկոյզներ ծնուեն, թող նոր հրաշքներ ծնուեն քո ձեռքից։ Եւ իմաստնացած կը գնաս այդպէս, դարերի անտես սանդուղքով կելնես դէպի կատարը կատարելութեան, որ միջօրէի արեւի նման փարատես ստուերն ոգուդ չարութեան, եւ աղավնանաս քո նմանի դեմ, որ քո նմանի վիշտն էլ ճաշակես, ու նոր լինես մարդ ու ծաղկես որպես ազնիվ խտացվածքն ահեղ բնության, հասնելով ոգու ներդաշնակության, իսկ ծաղիկներից շունչն անմահության որպես նոր գինի իցիվ դու գտնես, ըմպես, որ չիջնես ձորը ծերության, որ կյանքով լցվես ու նորից ելնես, կանաչ սարերը քո պարմանության, որ տիեզերքում լոկ ինքդ լինես, հավերժ տիրակալն հավերժ բնության, եւ լռեց հավետ ձայնը բնության, եւ մարդու սրտի հովիտներն իջավ ընկնող աստղի պես, մարդուն թողնելով սանդուղքն աստղերի, որ մարդն հասկացավ անբարբառ լեզուն մեծ իմաստության ու տիեզերքի, որ վերափոխեց բնությունն համայն եւ մայրը դարձավ իր մայր բնության, ու ողջ բնությունն ապշեց մարդու դեմ։ Ծովերն աչք դարձան մարդու դեմ ապշած, եւ դարեր ահա մնացել են բաց։ Երկնակամարն էլ հոնքն է վեր քաշված, հավիտյան ապշած մայր տիեզերքի, արեգակնաբիբ կապուտակ աչքի, բայց իմաստնացած մի պարմանու պես, մարդն էլ իրենով հիացավ կարծես, ու մեծ տենչանքի ու կրքի ճամփով ելավ փնտրելու իր ստեղծողին, տիեզերախույզ մտքով թափառեց, հյուլեից հարցրեց, հասավ աստղերին, հազար մի չեղած հրաշքներ երկնեց ու ձգտեց հասնել իր ստեղծողին, չափվել նրա հետ, պեղելով նրա առեղծվածը մեծ, կասկածեց, հուսաց ու դարեր փնտրեց, ու աչքն աստղերից ուղղեց արևին, դեպի լուսեղեն հրաշքը ձգտեց, իր վայրի քարայրն հավիտյան թողած, այն վաղնջական խավարի հովտում անբան գազանին լեզուն կորցրած։ Իսկ բարձունքներում լույսերով լցվեց դեռ վշտի սափոր սիրտը մարդկային, արևի ճամփին, ուր դարեր փնտրեց ու երբ չգտավ, այն բիբլիական հարթակողն արած իր մտքի բան, ու երբ չգտավ, ելավ նորախո, էլ չապավինեց նա ոչ մի Աստծո ու ոչ մի ոգու, որ իբր ահի տեսիլն էր անգո այս տիեզերքում, այնինչ նիրհում է Աստված իր հոգում, այնինչ մարդն ինքն է արարիչն արթուն։